ԱrmiNE ողջույն, այսօր ինչ դիզայն ենք ստանալու։ Ողջույն, այսօր ստանալու ենք փայլերով խաղ ՆԵ ՍերՆԵ մինի հավաքածուից, որը նվիրված է սիրո տոներին։ Առաջին քայլը յուղազրկումն է, որի ժամանակ օգտագործում ենք sanitizing solution-ը։ Երկրորդ քայլը ջրազրկումն է, որի համար նախատեսված նյութը nail prep-ն է։ Երրորդ քայլում քսում ենք gel premium գերխիտ պրայմերը, որն ամուր կապ է ստեղծում բնական եղունգի եւ հետագա արհեստական ծածկույթի միջև։ Եթե ամրացման կարիք չկա, քսում ենք gel premium բազայի 1 շերտ եւ չորացնում ենք 30 վայրկյան։ Եթե եղունգները վնասված են, ապա կատարում ենք հարթեցում ՆԵ building gel 9 բատելով։ Բազայով աշխատանքից հետո քսում ենք 2 շերտ ամենանորաձև կաթնագույնը մայ նազանե երանգը։ Պետք է միշտ հիշել, որ գույնի ամբողջական պատկերը ստանալու համար անհրաժեշտ է քսել 2 բարակ շերտ, այլ ոչ թե 1 հաստ շերտ։ Գույնի հետ աշխատանքից հետո ընտրում ենք ՆԵ ՍերՆԵ հավաքածուի փայլերից նախընտրելի երանգները։ Ես կաշխատեմ ոսկե գույնի հետ։ Քսում ենք մեկական շերտ, փայլ եւ չորացնում 30 վայրկյան։ Վերջին քայլում քսում ենք gel premium վերի շերտը եւ չորացնում 60 վայրկյան։ Սպասում ենք 120 վայրկյան եւ մաքրում կպչու շերտը sanitizing solution-ով։ Եվ չմոռանանք պահպանել այս տեսանյութը եւ կիսվել ձեր կարծիքներով, իսկ մենք կհանդիպենք հաջորդ վիդեոդասում։